Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրի հերթական թողարկումն է բարձրացի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Լույսը տեսած վերջնամենյա շաբաթաթերթի 22-րդ համարը։ Եթե որոշեն դավուշեն տարածք հանձնել ոսկեվանին մեջ, բոլորը ոտքի պիտի կանգնին։ Փակուն կպնդե, թե սահմանին հայկական զինված ուժերու ինտենսիվ տեղաշարժը կնկատվի։ Աստիվին հետաձգած է Արցախի ղեկավարներու հետ հարցազրույցներու հեռարձակումը։ Քանան Անահիտ Աստվածուհու և Զադիկին մասին։ Աջակցին Կարամեզյան Հայաստանին հեռուստակայանը։ 30 մարտ տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հիսահակյանի ելույթը։ Անիլ խոսքի մեջ անդարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության շաբաթվա անցուցարձին։ 23 մարտ տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարների 7-րդ խորհուրդը։ Լիստը կնախաքայեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմինե Աբրահամյան։ Լիստին ընթացքը քննարկված է Արևմտյան Հայաստանի կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արմենա Աբրահամյանը անդարձավ Դավոշին մեջ ճշնամին յուղեր հանձնելու վերաբերյալ շարունարվող հուրերուն և հայտնեց Արևմտյան Հայաստանի դիրքորոշումը։ Լիստին ընթացքը կառավարության անդամները առաջարկեցին նախագծերը, որոնց առաջիկայան Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայանը կանցաթառնա։ Լույսը տեսած վերջնամենյա շաբաթաթերթին 22-րդ համարը։ Նոր համարը տեղ ընդգծած հոդվածն է նվիրված Արևմտյան Հայաստանի մեջ հասարակարգին ընկալմանը։ Աշխարհի մեջ հայ ինքնության կառուցվածքին տեղեկատվական ներազդման գործողություններում։ Վերջնամենյա շաբաթաթերթին 22-րդ համարը կրնակ ծանոթանալ Փակվի կողմի վերջին պատերազմին արդյունքը Արցախի քրավաս տարածքներում մեջ գտնվող հայկական տաճարներում մեջ հայկական ներկայացումի ճշտացման գործընթացին։ Նոր համարը կրնակ ծանոթանալ Արմեն Աբրահամյանի ցուցահավաքցական համագինողված Ռուսաստանի Տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը 20-րդ համարը կազմավորուն հոդվածներ իված Արևմտյան Հայաստանի նվիրյալ զավակ Ստեփան Մարգոսյանին։ Շաբաթաթերթին հայերեն, անգլերեն և ֆրանսերեն տարբերակների PDF ձևաչափով կարելի է ներբեռնել ստորև։ Եթե Փակվի պահանջած Դավուշի 4 գյուղերեն տարածքներ հանձնվեն, ապա Դավուշի ևս 4 համայնք հայտնվելու է շրջափակման մեջ, որոնցը մեկը Ոսկեվանն է։ Նրա կողմերի հզրույցի մեջ ասաց է Ոսկեվան համայնքի վարչական ղեկավար Սերգեյ Գրիգորյան, հավելելով, որ տարածքներու հանձնման խոսակցությունները համայնքի մեջ բոլորին էլ կմտահոգի ու բոլորն էլ թեմ են տարածքներու հանձմանը։ Եթե ճանապարհը կտան, ես կողմեն արդեն այլ ճանապարհ չի լար, պիտի նոր ճանապարհ կառուցեն Իջևանի մինչև Գիրանց, բայց ճանապարհի շինարարությունը դեռ չի սկսած, այնինչ Փակունք պահանջի անհապաղ հանձնել հողերը։ Համակի ղեկավարի հարցազրույցի շարունակությունը կրնակ արդարվեց Թեմնաթիվի ինգայքը։ Վերջին շրջանը հայ-ադրբեջանական պայմանական սահմանին տարբերողություններով կնկատվի կենթանի ուժի զրահատեխնիկայի կենտրոնացում, զինված ուժերու զորքերու ինտենսիվ տեղաշարժ կպնդե Փակվի պաշտպանության նախարարությունը։ Փակուն գայդարը թե իբր Հայաստանի մեջ կնկատվի ռևանշիստական ուժերու ակտիվացում, զգուշացնելով, որ ռազմական սադրանքի ցանկացած փորձ կճնշվի Փակվի բանակի կողմեն։ Եվս մեկ անգամ կհայտարենք, որ իրավիճակի սրման և ցանկացած հնարավոր սադրանքին ողջ պատասխանատվություն ամբողջությամբ մտնելու է Հայաստանի և անոր հովանավորներու վրա, ասաց է Փակվի պաշտպանական քերդեշության հաղորդակցության մեջ։ Հայկական կողմը թերչի արձագանքած այս հայտարարությանը վերջնորդում Փակուքը քննադատել Երևանի բրյուսելյան երակող հանդիպան համար։ Հայաստանի խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյան չէր բացառած, որ 05 ապրիլ բրյուսելի մեջ գայանալիք Փաշինյան, ֆոն դեր Լայեն, Բլինքեն հանդիպում են առաջ, Փակուն իր հայտարարությամբ հնարավոր սադրանքի համար հող կնախապատրաստի։ Փակվա այս հայտարարությունները անհանգստացնող են, քանի որ Արցախի բռնազավթման առաջ նույնպես եղան նման հայտարարություններ։ Փակվի ԱԶԸ TV-ին հայտարարություն է տարածած Փակվի մեջ քերևարված Արցախցի գործիչներու հարցազրույցները չհարցակելու վերաբերյալ։ Հերոստալիքի մամուլի քարտուղար Ռուֆատ Սեյիդով Փակվի լրատվամիջոցներին մեկի հարցմանի պատասխանը ասաց է, որ թեև խնդրարարքը հարցազրույցի սկզբանե հայտարարված էր 28 մարտի եթեր հերարցակվելու մասին, սակայն աստիճանը հետագայում ճնշված է ԱԶԸ TV-ի սոցցանցերու էջերեն։ Հարցազրույցն ալը միայն մեզ մեկ ախված խնդիր չէ, մեզի մոտ հարց կծակե հիմա որքանով է ճիշտ հարցազրույց տալը։ Հետևաբար մենք հերուստացած ենք այդ հայտարարությունը մեր սոցիալական մեդիայի բոլոր հաշիվներին հերթադիտողները շփոթություն են խուսափելու համար։ Հարցազրույցը կերարցակվի եւ ժամանակը հայտնի լա, հարցազրույցի նորը կդեղեկացնենք, ասավ Ռուֆատ Սեյիդով։ Ամբողջ քրիստոնյա աշխարհի մեջ Զատիկը կհամարվի Քրիստոսին հարության տոնը։ Զատիկ անվանումը հաշտած է զատել փառը, որը կնշանակի զատվել եւ հեռանալ մեղքերը։ Այն կհամարվի եկեղեցական 5 տաղավար տոները մեկը, եւ այսօր ամբողջ քրիստոնյա աշխարհը կտոնե Քրիստոսին հարությունը իրար հանձնելով Ավետիսը Քրիստոս Հայրավի մերելոց ի պատասխան ստանալով օրինալ է հարությունը Քրիստոսի։ Սակայն հայաց աշխարհի մեր Զատկին տոնին արմատները շատ ավելի հին են։ Զատիկը հինը կհամարվեր կանանացանին տոն և նիրված էր Անահիտ Իցուհուն, ով ալկոհովանավոր էր մայր հողի փեղնավորումը։
Զատի կհոսկրգին գծակ է զատել պարեն, քանի որ հենց անայիտն է, որ իրար մեկը զատել պնության կույները։ Ըստ ավանդության եւ ջրհեղեղեն ետգարացիները բնակություն ազատեցին Նահարաձյան Թաշտին, մեջ անոնք նկատեցին, որ ծիլու ծաղկունք ամբողջությամբ գոշությամբ է պատված։ Եվ արիներում նահաբետման զոհեր կմատության այն դասպացուն խնդրելով անոր, որպեսի վանե գոշությունն ու իրենց վերադարձնե փունության հազարավոր քույները։ Հոդվածին շարունակությունը կրնակարդրավեր Սրամյա TV-ի ինգայքը։ Արևմտյան Հայաստանի հեռուստագան հավատարիմանալով իր սկզբունքներու և հեռուստատի թողը կշարունակի իր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստագան ինքնակով ազդով չի զբաղվեր։ Անոր միջոցով կերարցակվին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմության ներկան և ապագան վերաբերող քաղաքական և այլ ենթադեկստիրով, ինչպես նաև դաբիր խնդիրներ վերանող լուրեր։ Մենք թափանցիկ և հասանելի գեպով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ 5 կառավարության ազգային ժողովի և մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ցերաժարքության մեր հեռուստագանի հնարավորություններն ալավելի կընդլայնվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։